դեռ հեռն եմ անիծել, այ շունշան որդիներ, կարող է դուք էն խումբն եք, որ 44 օրյա պատերազմի ժամանակ ռեստորաններում կայֆավատ էիք անում։ Աշան տղեր, բա ես ոնց ճշտեմ, դուք էդ եք, թե ոչ։ Ես ոնց հասկանամ, ոնց ճշտեմ, դուք 44 օրյա պատերազմի ժամանակ գնում եք սելֆի անում, վիդեո բան նկարում, իբր պատերազմի մասնակից եք զինվորական շորերով, բան, բայց մի հատ գրադի, մի հատ պուշկի, մի հատ ինքնաթիռ, մի հատ բեսպիլոտնիկի ձեն չկա ձեր ձայնագրության մեջ, ձեր տեսած ձայնագրության մեջ։ Չեք կարող Գևորգի պես անկեղծ ասեք, չեք մասնակցել պատերազմին։ Գևորգը ասում է՝ Ռուսաստան եմ եղել։ Դուք ես գնացել եմ, դեն նկարվել, փախել եկել, վիդեոները ցույց ես տալիս, իբր կռվի մասնակից ես, ու այսօր ցեղասպանության հաջորդ օրվա մասին հələ գնահատականներ ես տալիս։ Բա միգուցե մի հատ ինքդ քեզ գնահատական տաս, արա, ինչքան թռած, իրանց սաղ կյանքը թռած, այսինքն պատերազմից թռածը չի մենակ, որ խոսք են ասում ու չեն կարող պատասխան տան, թռնում են, ու հիմա էլ այնքան հեշտացել է այդ խոսք ասել, պատասխան չտալը։ Facebook-ը ապրած կենա, Facebook ստեղծողը ապրած կենա, մեկնաբանությունը գրում են, всё, դիվանին պառկում, կայֆավատ անում։ Բարձր երաժշտություն միացնողը եւս նստել է մեկնաբանություն գրել, ասել արա մոչի ձեզ, արա ցեղասպանությունը երեկ ա եղել, երեկ ցեղասպանության զոհերի հիշատակի օրն ա, այսօր դուք համերգ եք տալիս։ Հիմա այսքան մարդուտ հարցնում եմ, ոնց կարանք մենք ճշտենք, ինքը երեկ էն երգը полный звук տված քաղաքացին չի,